Ինչու ընդդիմությունը վերադարձավ ազգային ժողով։ Այս հարցը մոտ 2 ամիս առաջ շատերն էին տալիս, երբ փողոցի ասֆալտը, ինչպես կասեր Ռոբը, մինչև քոքը մաշելուց հետո ընդդիմադիրները որոշեցին վերադառնալ խորհրդարան։ Ոմանց կարծիքով ընդդիմադիրները վերջապես հասկացան, որ երկրի առաջ ծառացած խնդիրների վերաբերյալ կառուցողական դիսկուրս հնարավոր է իրականացնել քաղաքական ամբիոնից և ոչ թե փողոցում։ Սակայն ընդդիմադիրները վերադարձան խորհրդարան իրենց հետ բերելով փողոցը և ոչ թե քաղաքական միտքը։ Փողոցը խորհրդարան բերվեց ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավորներ Աննա Գրիգորյանի և Ագնես Ախամոյանի ձեռմամբ։ Այն ուժը, որը ներկայացնում են այս երկու լրփերը, ներողություն կանայք, մի քիչ դժվարանում եմ սրանց կանայք անվանելուց, հաճախ ամենավերջին բառերով վիրավորում ու ծաղրում են այն մարդկանց, որոնք համակրում են իշխանություններին։ Ավելին, այս ուժի խոսափողները, մեդիայի ներկայացուցիչները սոցցանցերում հաճախ վիրավորում են, քննադատում են իշխանությանը ձայն տված շարքային քաղաքացիներին, հաճախ ծաղրի առարկային դարձնում նրանց արտաքինը, ինտելեկտը։ Մինչդեռ այն, ինչ արեցին այս երկու լրփերը, Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի հունվարի 11-ի նիստի ժամանակ մեղմ ասած փողոցի խուժանություն էր։ Հարգարժան, չակերտավոր, լրփեր, Հայաստան խմբակցության թանկարժեք մեյքափը դեռ ինտելեկտին նշան չէ, թանկարժեք մեյքափը գուցե ծածկում է դեմքի, բայց ոչ մտքի ու խոսույթի թերությունները։ Ազգային ժողովը պոդիում չէ, այստեղ պետք է միտքն ու խոսքը արժեք ունենա, և ոչ թե արտաքին տեսքը կամ հագուստը։ Նրանց, ում դուք հաճախ ժեղ, անխելք ու այլ բարերով եք պիտակավորում, ծաղրում ու վիրավորում, իրենց մտքով ու խոսքով երբեմն ավելի բարձր են, քան դուք։ Գուցե նրանք իրենց լուքով զիջում են ձեզ, բայց հաստատ ավելին են, քան դուք։ Աշխատեք ու մի քիչ փող ծախսեք խոսքի, ոչ թե լուքի կատարելագործման համար։ Սերիկ Գևորքյան։